Պարոն Զոհրաբյան, սեպտեմբերին ինտեղի է ունենալու Փաստաբանների պալատի նախագահի ընտրությունը։ Առաջադրված միակ թեկնածուն դուք եք, խնդրում եմ ներկայացրեք ձեր նախընտրական ծրագրի առաջնահերթ 3 կետերը։ Շնորհակալություն հարցի համար։ Պետք է նշեմ, որ նախընտրական ծրագիրը կազմվել է հաշվի առնելով ներքին և արտաքին խնդիրները, որոնք արձանագրել եմ այս 4 տարիների ընթացքում։ Ներքին խնդիրներից են հանրային պաշտպանի գրասենյակի ծանրաբեռնվածությունը, փաստաբանական գրասենյակների դանդաղ զարգացումը, փաստաբանների աշխատանքում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման մշակույթի բացակայությունը եւ այլ։ Փորձում եմ երեքի մասին խոսել։ Օրինակ, հանրային պաշտպանի գրասենյակի ծանրաբեռնվածության մասով փորձելու ենք միջոցառումներ իրականացնել թե հանրային պաշտպանների հաստիկացուցակի թվականակի ավելացման ուղղությամբ, ինչպես նաեւ այլընտրանքային պրոբոնո անվճար իրավաբանական համակարգի ներդրման համար։ Մասնապես մենք նախատեսում ենք, որ ստեղծվի մի այնպիսի հարթակ, որտեղ մյուս փաստաբանները ներառվեն որևէ ցուցակում, որոնք համաձայն կլինեն միջինացված գներով ծառայություններ մատուցել։ Եվ այս պայմաններով հանրային պաշտպանի գրասենյակը որևէ գործերով, որոնց գնացուցակը նախապես կհայտարարվի, կառաջարկի փաստաբանին, օրինակ այս գործով, ալիմենտի գործով համաձայնը 30,000 դրամով առաջացանում մասնակցել։ Եթե փաստաբանը համաձայնվի, գումարը կփոխանցվի իրեն, նա այդ գործը իրականացնի։ Սա հանրային պաշտպաններից դուրս գործող համակարգ կլինի, որը կարծում եմ լավ կբեռնաթափի մեր ծանրաբեռնվածությունը։ Իսկ հանրային պաշտպանի գրասենյակը ծանրաբեռնված է, որովհետև կան հետևյալ պատճառները։ Պատճառ համար 1. Գործերի քանակը գնալով ավելանում է։ Պատճառ համար 2. Հանրային պաշտպանի գրասենյակը որակով է աշխատում, իսկ որակի բարձրացումը ինքնին բերելու ծանրաբեռնվածության։ Երբ որ քաղաքացիները տեսնում են, որ հանրային պաշտպանները հաճախ արդարացումներ են ունենում եւ հաճախ քրեական գործերը կարճվում են արդարացման հիմքով, բնականաբար հոսքը ավելի է մեծանում։ Երրորդ պատճառը դա օրենսդրական այսօրվա կարգավորումներն են, երբ որ վարորդն իրականացնող մարմինը կարողանում է հանրային պաշտպանով ապահովել նույնիսկ վճարունակ անձին, պատճառաբանելով, որ դա պայմանավորված է արդարադատության շահով։ Այսինքն այս 3 պատճառներով միշտ հանրային պաշտպանի գրասենյակը լինելու է ծանրաբեռնված։ Մյուս խնդիրը փաստաբանական գրասենյակների դանդաղ զարգացմանն է։ Վերաբերում մենք փորձելու ենք գրասենյակների զարգացմանը նպաստել, մասնավորապես պլանավորում ենք փաստաբանների էքսպո ցուցահանդես կազմակերպել գրասենյակների, փորձելու ենք փաստաբանական գրասենյակներին օժանդակել, որպես իրանք ներգրավեն այլ պետության փաստաբանական գրասենյակների միջազգային ցանցերում, դա նաև լրացուցիչ խթան կհանդիսանա ներդրումներ ներկայացնելու Հայաստան։ Մենք բոլորս էլ լավ դիտակցում ենք, որ ի վերջո փաստաբանի ֆինանսական վիճակը, տնտեսական վիճակը ուղիղ կապված է մեր երկրի տնտեսական վիճակի հետ։ Եթե փաստաբանի վստահորդները վճարունակ են, ապա փաստաբանը լավ վարձատրվող է։ Հետևաբար մենք նույնպես, որպես իրազեկ քաղաքացիներ, փորձելու ենք այնպես անել, որպեսզի ներդրումները շատանան մեր երկրում։ Մյուս խնդիրը փաստաբանների աշխատանքում ժամանակակից տեխնոլոգիաների կիրառման մշակույթի բացակայությունն է։ Ցավոք այսօր մեր փաստաբանների մեծ մասը իրենց աշխատանքում դեռևս հին մեթոդներով են գործում։ Այսօր կան գործիքներ, ընդ որում հեշտ հասանելի, որ փաստաբանը կարող է կիրառել եւ հեշտ հասնել իր աշխատանքը, օրինակ թեկուզ նույն Google-ի տված հնարավորությունները, Dropbox հավելվածը, որը կարողանում է փաստաբանի համար մեծ հատուկ արխիվի դեր կատարել, ավելին փաստաբանները կարողանան, օրինակ նույն Dropbox այդ հավելվածում մի քանի գործընկերներով, օրինակ միանալ այդ հավելվածին եւ միմյանց տեղեկատվություն փոխանցել միայն այդ մոտեցմամբ։ Փորձելու ենք մի ծրագիր ստեղծել, փաստաբանի գրասենյակի կառավարման ծրագիր։ Ի վերջո շատ կարևոր է, երբ որ փաստաբանը իր վստահորդի հետ աշխատում է հաշվետվողականության զգացումով։ Պատկերացեք մի իրավիճակ, երբ որ վստահորդը փաստաբանին գումար է վճարում, եւ հետո փաստաբանը չի տեղեկացնում, թե որքան աշխատանք է կատարել, ընդ որում առելի աշխատանք է կատարում։ Բայց կարող է մարդը իր դաստիարակությունից ելնելով կամ իր ծանրաբեռնվածությունից ժամանակ չգտնի, որ հաշվետվություն ներկայացնի վստահորդին կամ փորձի համառոտ ներկայացնել։ Իսկ պատկասեք, որքան հաճելի կլինի վստահորդի համար եւ արդյունավետ փաստաբանի համար, երբ որ նա ամեն ամսվա վերջում հաշվետվություն ներկայացնի, թե ինչ է կատարել։ Եվ ընդ որում փաստաբանը դրա համար պետք չի, որ վերջում նստի ամսվա վերջում հիշի։ Այդ համակարգը հնարավորություն կտա, որպեսզի փաստաբանը ընթացի գործերը գրանցելով այդ համակարգի մեջ,
որը կտանի եւ այդ հենց հաճախորդի մոտ, այսպես ասած, կամերագրի, հետո նա վերջում կարտատպի այդ հաշվետվությունը, կուղարկի եւ վստահորեն գող կլինի փաստաբանին, չի մտածի, որ փաստաբանին դիմել է միայն գումար ծախսելու տեսակետից։ Այսինքն սա նաեւ փաստաբան վստահորդ կապը ավելի կամրապնդի։ Ներկայումս կազուսային իրավիճակ է ստեղծվել մի քանի աղմկահարույց դատական գործերով, երբ ամբաստանյալներին հանրային պաշտպաններ են տրամադրվում իրենց կամքին հակառակ։ Մյուս կողմից այդ ամբաստանյալները հեռացված են նիստերի դահլիճից և նրանց վստահելի փաստաբանները դատարան չեն ներկայանում։ Ինչպես եք պատկերացնում այս իրավիճակի լուծումը։ Շնորհակալություն հարցի համար։ Քրեական դատավարության օրենսգիրքը ունի այսպիսի ձևակերպում. Ասում է, փաստաբանը պաշտպանի կարգավիճակ է ձեռք բերում վստահորդի համաձայնության պայից։ Այսինքն, երբ որ կա երկու կողմերի համաձայնություն, փաստաբան եւ վստահորդ, դա նորմալ է, դա բնական է, որովհետեւ ի վերջո փաստաբանը կարողանալու է արդյունավետ գործել, եթե կա վստահորդի հետ համագործակցություն։ Մենք ունենք նաեւ քրեական դատավարության օրենսգրքով այսպիսի ձևակերպումներ, երբ օրենսդիրը պարտադիր է դարձնում պաշտպանի մասնակցությունը։ Օրինակ խուլ համրերի դեպքում պարտադիր է, եւ եթե նույնիսկ այստեղ խուլ համրերը չցանկանան, միևնույն է, պետք է փաստաբան մասնակցի։ Նաեւ պարտադիր է, երբ որ անձին հեռացնում են, մեղադրյալին հեռացնում են դատանի դահլիճից։ Այս դեպքում մենք այս աղմուկահարույց գործով ունենք հետեւյալ խնդիրը. իրենք ունեն ընտրված պաշտպաններ, որոնք բոյկոտում են դատական նիստերը եւ չեն մասնակցում։ Չեն մասնակցում մտածելով, որ պետք է իրենց վստահորդները նույնպես բերեն դատանի դահլիճ։ Հիմա այս պայմաններում պատկերացրեք պետության արդարադատության անիվը, որ պետք է պատտվի։ Ի վերջո, եթե այսպեսի օրինակ բերենք, պատկերացրեք, որ եթե այս սխեման աշխատի, հա, այսինքն հետաձգելու գործը այս հիմքով, պատկերացրեք ինչ տեղի կունենա, եթե օրինակ մի մեծ գործից մի բա վերանանք, եթե մի օրինակ մեղադրյալ արեստականորեն հենց այս եղանակով սկսի գործերը ձգել, այսինքն վիրավորի դատարանին, դատան իրեն հեռացնի, իր պաշտպանները թողի հետևից դուրս գնա ու չգա։ Անդրեն պաշտպանել գա, ասեմ, որ իրավունք չունեք, հայնային պաշտպանել գնա։ Պատկացեք, կարող է տարիներով այս գործը ձգվի եւ անձը չդատապարտվի, եթե մեղավոր է, կամ չարտարացվի, եթե անմեղ է, այսինքն արդարադատության անիվը չի պատտվի։ Բայց դա հավատացնում այդպես չի կարող լինել։ Պետությունը միշտ է նմանատիպ դեպքերում ճանապարհ գտնելու է, այսինքն եթե այդ մամլիչի տակ ինչ-որ մի բան ենք, պետությունը տրորելով անցնելու է եւ արդարադատություն իրականացնելու է։ Հիմա խնդիրը հետեւյալի մեջ է կանոն, որ հրադադարական մի նորմ ասում է պետք է լինի երկու կողմերի համաձայնություն, մյուս նորմն ասում է, որ այս դեպքերում պետք է լինի պարտադիր մասնակցություն։ Եվ երբ որ նշանակում է հանրային պաշտպան օրենսդրական տեսակետից, ապա այն հանրային պաշտպանը համարվում է արդեն նրա պաշտպանը։ Իհարկե կա կազուսային խնդիր, եւ մենք կարծում ենք, որ այս իրավիճակի լավագույն լուծումը սահմանադրական դատանի դիրքորոշումն իմանալն է։ Մի տեսակետից հետեւյալն է բխում, որ պետությունը ի վերջո ապահովում է պաշտպանի ներկայություն, եւ եթե մեղադրյալը ինքը չի ուզում իրեն պաշտպանել, հա, օրինակ բոյկոտում են նիստը, վիրավորում է դատավորին, չի համագործակցում նշանակված պաշտպանի հետ, այդ վարկագծի ձևերում է, որ նա հրաժարվել է դատաքննությունից։ Եվ այս դեպքում այդ տեսակետի համաձայն պետությունը իր հնարավոր բոլոր պայմաններն ապահովել է, չի ցանկանում ի վերջո մարդը բուժվել, չի բուժվում, բայց պետությունը բժիշկին բերել նրա կողքը նստացրել է պատրաստ բժշկական, ասենք, դեղորայքով, որպեսզի նրան բուժի։ Իհարկե, մյուս տարբերակում, որը խնդրահարույց է, փաստաբանը, պատկերացեք, պետք է նաև դատական գործի ընթացքում հանրային պաշտպանը դիրքորոշումներ հայտնի, միջնորդությունների վերաբերյալ, տակտիկայի վերաբերյալ, եւ այստեղ նա չգիտի իր վստահորդ ինչպես է մտածում, եւ այս պայմաններում նա չի կարող հակառակ դիրքորոշում հայտնել։ Բայց այս պայմաններում կարծում եմ հանրային պաշտպանները արդեն պետք է գործեն այն սկզբունքով, որ իրենց վստահորդը անմեղ է, պետք է արդարացվի, այսինքն ընտրեն մաքսիմում պաշտպանողական տակտիկա և փորձեն ամեն ինչ անել, որպեսզի նրանց արդարացնեն։ Հիմա եթե կդիմեն սահմանադրական դատան այս հարցի սահմանադրականության մասով, ապա կարծում եմ լավ կլինի։ Եթե չեն դիմի, ի վերջո դա դատարանն է բավարարելու կամ չբավարարելու, կամ մարդու իրավունքն է պաշտպանը դիմելու կամ չդիմելու, բայց եթե նման հարց չեղավ եւ մնաց այս վիճակը, ապա ի վերջո ապագա խնդիրը կմնա պետության վրա։ Եթե պարզի, որ այս եղանակով խախտվել է արդար դատականության իրավունքը մեղադրյալների։ Նշեցիք, որ նախատեսվում է հանրային պաշտպանների թիվն ավելացնել։ Քանիսով է նախատեսվում ավելացնել։ Ինչ չեմ կարող ասել, որքան կարելի ավելանալ։ Մենք ներկայացրել ենք հիմնավորում եւ առաջարկել ենք դարձնել քանակը 75-ի։ Այսօր 55-ն է։ Մենք 75-ի հիմնավորում ենք ներկայացրել, ինչպես նախորդ տարում էլ մենք թիվն ենք ներկայացրել, բայց պետությունը նախորդ տարի չավելացրեց։ Այսինքն մենք ավելացրեց 5-ով։
Հիմա այս տարի չգիտեմ կավելացնի թե ոչ, բայց եթե մենք այսպես իհարկե գնանք, միշտ կավելանա այդ քանակը։ Դրա համար մենք մտածում ենք այլ ընտրանքային ինչ-որ միջոցներ էլ համակարգեր դնենք։ Օրինակ, նոր նախագծով մենք այսպիսի մի կարգավորում ենք նախատեսել, որ եթե վճարունակ անձն է օգտվում հանրային պաշտպանի գրասենյակից, օրինակ քնիչը նշանակել է հանրային պաշտպան, այս դեպքում մենք իրավունք չունենք գրաքննության ենթարկելու քննիչի որոշումը, պարտադիր նշանակում ենք, այս դեպքում Փաստաբանի պալատը իրավունք ունենա դիմել դատարան այդ մեղադրյալից գործից հետո, պահանջել, բռնագանձել Փաստաբանի վճարը, հոգուտ բյուջեի, և այդ բյուջեի գումարն է հետո կգա էլի հանրային պաշտպանության։ Այսինքն, սա կարող է նաև նախականխիչ էֆեկտ ունենալ, որպեսզի մեղադրյալները նման դեպքերում, եթե վճարունակ են, ուղղակի չփորձեն չարաշահել, այսինքն, պետության ռեսուրսները։ Վերջին շրջանում Փաստաբանների պալատի շուրջ աղմուկը չի դադարում։ Արդյոք ձեր ծրագրով նախատեսում եք կետ, որն ուղղված է լինելու փաստաբանական համայնքում համերաշխության վերականգնմանը, միասնականությանը։ Նախ ասեմ, որ որպես ներքին խնդիր դա էլ եմ արձանագրել, փաստաբանների միասնականությունը պարակտելուն ուղված փոքրաթիվ փաստաբանների միտումները։ Այո, դրան լուծման առումով պետք է համերաշխության ինչ-որ քայլեր ձեռնարկվի, ի վերջո ես պարտավոր եմ որպես Փաստաբանի պալատ ներկայացուցիչ առավել հանդուրժողական գտնվել և առավել զիջող լինել այս դեպքերում, ես դա գիտակցում եմ։ Չեմ լինի այս պաշտոնում, չեմ զիջի կամ անհանդուրժող կլեմ, դա իմ իրավունքն է բացարձակապես, բայց այս դեպքում ես այս գիծը պետք է պահեմ։ Ինչ վերաբերում է այդ աղմուկին, այդ աղմուկը արեստացին է, այդ աղմուկը չի կարող Փաստաբանների պալատի համար էական նշանակություն ունենալ։ Ինչու՞։ Որովհետև այսօր պատկացեք մի 20-30 պաստաբան են, որ այդպես անհանդուրժող են։ Եվ հիմնական այդ պաստաբանների, եթե կենսագրությունը դիտարկեք, ես չեմ ասում իրենք վատ կենսագրություն են, ոչ։ Ես ուզում եմ նշեմ, որ իրենք անպայման խնդիր են ունեցել պաստաբանների պալատի հետ, ու վիրավորված են պաստաբանների պալատից։ Մեկը վիրավորված է, որ նկատմամբ կարգապահական վարույթ է հարուցվել, մեկը վիրավորված է, որ նախկին արտոնությունները չունի։ Եվ այս դեպքում պաստաբանների պալատը չի կարող այդ մարդկանց, ոնց ասեմ, շահերով ղեկավարել, և այդ մարդկանց բավարարը չի կարող, չի էլ անի։ Հիմա գիտեք ինչ, օրինակ ունեն գրասենյակներ, փաստաբանական գրասենյակներ, որտեղ 50 հոգի մարդ է աշխատում։ Դուք պատկերացնում եք, այսօր եթե մեկ գրասենյակ, օրինակ, որոշի կոնֆլիկտի մեջ մտնել փաստաբանների պալատի, ես վստահ եմ ավելի մեծ աղմուկ կարող է բարձրացնել, 50 աշխատակից ունեցող գրասենյակը չէ կարող ամեն օր մի աշխատակից նոր նորություն կասի։ Եվ կստացի, որ փաստաբանների պալատը իրականում անկախ չի, որովհետև մեկ գրասենյակ կարող է իր կամքը թելադրել փաստաբանությանը, այդպես չի կարող լինել։ Մենք ուղղակի գիտենք, որ այդ անձինք տարբեր հարթակներից միշտ խոսում են, ընդ որում խոսում են ապա տեղեկատվություն տարածելով, օրինակ փաստաբանների պալատի նախագահան ծառայական մեքենայով տանից գնում է աշխատանքի, աշխատանքից գնում է տուն, ընդ որում ես բնակվում եմ 200 մետր հեռավորության վրա, այսինքն այդ նմանատիպ սուտ տեղեկություններ տարածելով փորձում են տպավորություն ստեղծել, որ ամեն ինչ վատ է։ Միանշանակ, ես նույնիսկ ավելին ասեմ, ես նույնիսկ երբ որ աշխատանքը ավարտում եմ, ես չեմ գնում ուղիղ տուն, ես մի քանի մեծ պտույտ եմ գործում, որպեսզի իմ նստակյաց կյանքը, իմ առողջանը վնասե, որպեսզի մի քիչ ավել քայլեմ և առողջանս հետևեմ։ Այսինքն, պատկերացնենք ինչ կարգի պարադոքսալ հայտարարություն է, այսինքն 200 մետր ես մեքենայով գնում եմ, այսինքն վարորդը գալիս, ես նստում եմ մեքենան, 200 մետրը մեքենայով եմ գնում, աբսուրդ է դա։ Եվ բոլորն էլ ի վերջո ով այդ միջավայրում է բնակում, և նույն փաստաբանների պալատի հարևանությամբ գտնվող այդ աշխատակիցները բոլորն էլ տեսնում են, ես ամեն օր ոտքով գնում եմ, ոտքով գալիս եմ, այսինքն նմանատիպ սուտ տեղեկությունները երկար ճանապարհ չունեն։ Սկզբնական շրջանում նրանք կարելի է կհավատան։ Ի վերջո մենք լավ գիտենք, որ նեգատիվ ինֆորմացիան ավելի հեշտ է ընկալում մարդկանց ուշադրությունը։ Եթե տեսնում եք, հա, մի լավ նորություն, այս մարդը այս գործն է արել, դիտումները նայում եք, կարող է 300 մարդ դիտի, այս մարդը մեկին սպանեց, դիտումները կարող է 10,000-ն անցնել։ Այսինքն նեգատիվ ինֆորմացիան մարդկանց հետաքրքրում է։ Իրենք նեգատիվով, ատելության խոսքով գնում են առաջ, բայց ես վստահ եմ, որ ի վերջո ճշմարտությունը հաղթելու է, ճշմարտությունը ի վերջո բոլոր բայցերը դնելու է իր տեղը, և բոլորն էլ իմանալու են, որն է իրականություն։ Ձեր ընդդիմադիրները բազմիցս խոսում են ձեր կողմից պալատի աշխատակազմի թիվը ուռճացնելու վերաբերյալ։ Արդյոք նախատեսում եք ներկայացնել հստակ անվանացանք, թե որ թվականին աշխատակազմում ովքեր են աշխատել և ինչ հաստիքներ են եղել։ Նախ ասենք նրանից, որ ի վերջո, երբ որ ասում են աշխատակազմի թվականակը ուռճացվել է,
Ես դա հասկանում եմ, այսպես ինձ թվում է դուք էլ եք հասկանում, որ ուրեմն առնվազն թվաբանական իմաստով էական աճ է տեղի ունեցել։ Եվ այդ էական աճը գոնե մի 40% ավել աճ պետք է լինի, որ ուրճացնելու մասին խոսենք։ Հիմա, ի սկզբանե այդ դրույթը արդեն կեղծ է, որովհետև ես հենց ինքնին վիճակագրական տվյալները ներկայացնելուց 2012 թվականը եղել է 23 հաստիկ։ 2013 թվականը, երբ որ ես իմ լիազորությունը ստանձնել եմ, դարձել է 21։ Հիմա ինձ ասեք, որտեղ եմ ուրճացրել։ Ասում են թվականակը շեշտակի ուրճացվեց։ Ուրեմն 21 հաստիկների ժամանակ, հետաքրքիր է գիտեք ո՞ն է, որ ես ուղղակի լուրջ փոփոխությունների ենթարկեցի։ Շատ խորհրդականների հաստիկներ կային։ Ես այդ հաստիկները լրիվ վերափոխեցի։ Օրինակ, ստեղծեցի ֆինանսական տնօրենի հաստիկ, որը նախկինում չէր եղել։ Հա, որոշ հաստիկներ փոխեցի և ամրագրեցի, որոնք չեն եղել և եղան։ Բայց դրա հաշվին նաև մի քանի հաստիկներ պակասեցին։ Այսինքն իրենց մոտ տպարվել է ֆինանսական տնօրենի հաստիկը, ու իրենք ասում էին, որ ինչու եք ֆինանսական տնօրենի հաստիկ ստեղծում։ Ավելին ասեմ, որ այդ ժամանակ ես ինքս իմ աշխատավարձն էլ պակասեցրեցի, 750,000 դրամ էր պալատի նախագահի աշխատավարձը, ես դարձրեցի 450,000 դրամ, նաև ներառյալ հարկերը, մաքուր մոտ 330,000 դրամ է։ Իմ աշխատավարձի չափը ես կարող եմ ասել, որովհետև դա իմ իրավունքն է։ Ես մյուս աշխատակիցների աշխատավարձի չափը իրավասու չեմ հրապարակել, որովհետև դա անհատական տվյալ է։ Իրավունք չունեմ, անձնական տվյալ է, դա իրավունք չունեմ հրապարակել։ Ուրեմն, բայց այսպես պետք է ասեմ, որ փաստաբանների պալատում չի եղել հաստիկացիկ շեշտակի ավելացում։ Դա սուտ տեղեկություն է, և 2013 թվականի միլիազոսն է ստանձնելուց հետո որևիցե նման միտում չի եղել։ Իրենք նույնիսկ իմ ընդդիմախոսներից մեկը ինձ օրինակ ասում էր, որ ես լսել եմ, որ քո աշխատավարձը 450,000 դրամ է, դարձրել եք 750,000։ Օրինակ ես հիմա ինչպես պայքարեմ այդ ստի դեմ, ինձ ասեք։ Այսինքն ուղիղ հակառակն են ներկայացնում, այդ նույն մեքենայի հետ կապված այդ հեքիաթը։ Ես ուղղակի, ինչ ասեմ, գնում եմ առաջ, իմ գործն եմ անում, հիմա սուտ են խոսում, թո սուտ խոսեն, իրենց գործն է, դա վաղ թե ուշ իմացվելու է։ Իսկ փաստաբանների պալատում կա աշխատակից, որ ավելի ստանում աշխատավարձ, քան դուք։ Իհարկե, հանրային պաշտպանի աշխատավարձը 410,000 դրամ է, իմ աշխատավարձը 450,000 է, 40,000 դրամով ավելի։ Հանրային պաշտպանի գրասենյակի ղեկավարը ինձանից ավելի շատ է աշխատավարձ ստանում։ Ինչու եմ հանրային պաշտպանի աշխատավարձի թվականակն ասում, որովհետև դա օրենքով է կարգավորված, այսինքն ես գաղտնիք չեմ բացահայտում։ Այո, կա։ Այնուամենայնիվ ուզում եմ հարցնել, կան արդյոք ընդհանուր հայտարարի գալու, հաշտվելու եզրեր։ Ես նշեցի, որ համերաշխության գալու միևնույն է, փորձ կատարելու եմ անկախ դրանից, բայց նույն հաջողությամբ կարող է մի փաստաբաներ պետական մարմինների մոտ հայտնի լինել։ Դա չի նշանակում, մենք պետք է կաշկանդվենք այդ փաստաբանին, այդպիսի բան չկա։ Մեզ համար կարևոր է հայտնի լինել փաստաբանների մեջ, հեղինակություն վայելել փաստաբանների մեջ։ Հասարակությունը, մենք էլ քաղաքացական հասարակության մի մասնիկ ենք, բայց դա չի նշանակում, որ հասարակությունը կամ հասարակության որոշ հատված կարող է ճնշում գործադրել։ Ասեմ, տարբեր տեսակետներ կան, բայց ինքնին դա որևէ մեկին չի կարող մեծամտության առիթ տալ։ Հա, ընդդիմախոսներից մեկը ասում է, օրինակ, որ իրենք որակյալ փոքրամասնություն են։ Միայն այդ հայտարարության համար փաստաբանների ճակերտներով անվորակ մեծամասնությունը բնականաբար չի ընդունելու այդ մարդուն։ Ընդդիմախոս կա, որ ասում է, որ նոր արտոնագիր ստացած փաստաբան ինչ փաստաբան է։ Այսինքն, երբ որ նա այդպիսի տարբերակում դրեց, մեծամտական, փաստաբանական դպրոցով փաստաբան դարձած փաստաբանները, որոնք շատ դեպքերում մեր տարեց փաստաբաններից կարող է չզիջան և ավելի առաջադեմ լինեն, հիմա ինչպես պետք է վերաբերվեն այդ փաստաբանին։ Նմանատիպ հայտարարություններ կատարելով, ծաղրանքներ անելով չեն ստանում վստահության քվե, չեն կարողանում օրինակ ընտրվել խորհրդի անդամ, հետո գալիս են ասում են անվորակ մեծամասնություն է, այս մարդը չանցավ, ուրեմն հիվանդ կառույց է, ու անցնում են անեծքների բաժնի։ Ես կարծում եմ դա, ինչպես ասեք, կեղծ օրակարգ է, իրականում այդպես չէ, և փաստաբանները շատ քաջ գիտակցում են, որը որից հետո է։ Իրենք այսօր աշխատում են, իրենց լսարանը այսօր հասարակությունն է։ Իրենք գիտեն, որ փաստաբանների մոտ իրենց ասածը տեղ չունի, որովհետև ի վերջո փաստաբանը խոսում է փաստերով։ Փաստաբանը գիտի, ասեցիր այս, շատ լավ, մյուս կողմին է պետք է լսեմ, որ իմ համար կարծիք ձևավորեմ։ Իսկ հասարակության դեպքում միակ կողմանի փորձում են ներկայացնել, բայց մեր մոտ ընտրությունները հասարակությունը չի ընտրում փաստաբանների կառավարման մարմնի ներկայացուցիչներին, գյուղը չի ընտրում, համայնքները չեն ընտրում, մեզ մոտ ընտրում են փաստաբանները, հետևաբար նրանք պետք է իրենց լսարան որպես ունենան փաստաբանների։ Պարոն Զոհրաբյան, սովորաբար ավելի խոցելի լինում են այն թեկնածուները, ովքեր պաշտոնավարել են այդ պաշտոնում, և նրանց գործունեության թույլ և ուժեղ կողմերը տեսանելի են եղել։ Այս առումով դուք ձեզ խոցելի համարում եք։ Գիտեք ինչ, ի վերջո քննադատել ավելի հեշտ է, քան գործելը։
բան աշխատել է, շենք սարքել ավելի դժվար է, քան նստել կողքից, ասել է շենքի ես քարը սխալ եք դրել, այն պատը այսպես չեք շարել։ Ի վերջո իմ այս 4 տարիների գործնեությունն է լինելու հենց այն գնահատականը, որը փաստաբանները կտան ընտրության ժամանակ։ Մի քանի օր մնաց, կարծում եմ ինքներս կհամոզվեն, եթե փաստաբանները չընտրեցին ինձ կամ հավականաչափ քիչ ձայներով անցա, կնշանակի իրոք փաստաբանների մոտ իմ վստահության նշաձողը իջել է։ Այսինքն դա կլինի օբյեկտիվ գնահատական, ես կարծում եմ։ Ինձ դա սարերի ձորերի հետևում չէ այդ օրը, ես ինքս էլ սպասում եմ այդ օրվան և ինքս էլ ուզում եմ համոզվել, ինչ է գնահատում փաստաբանությունը, մեր փաստաբանները իմ աշխատանքի վերաբերյալ, ինչ կարծիք ունեն։